Bett machen. Բարոյ չապետ, ուրախ եմ այսօր հյուրընկալել ձեզ և արդեն կարծես սա մեր տրադիցիան է, ես ասաց, պարբերաբար հանդիպել և քննարկել և երկրում, և երկրից դուրս և միջազգային ոլորտում տեղի ունեցող բոլոր իրադարձությունները, նաև կիսվել իրար հետ մեզնից յուրաքանչյուրի ինստիտուտի, ասենք կառավարության և նախագահական ինստիտուտի, ասենք մոտ ասենք ժամանակաշրջանում կատարված կամ այցելությունները, հանդիպումները, զրկվելումները, դժվարությունները, այնպես որ կրկին անգամ ողջունում եմ ձեզ, նախագահական։ Շնորհակալ եմ, պարոն նախագահ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար և սա ըստ էության 2020 թվականի մեր առաջին աշխատանքային հանդիպումն է և ուրախ եմ նաև արձանագրել, որ 2019 թվականը հաջող տարի ստացվեց Հայաստանի Հանրապետության համար և հրապարակվել են 2019 թվականի տնտեսական ակտիվության ցուցանիշները և կարող եմ արձանագրել, որ 2019 թվականին ունեցել ենք տնտեսական ակտիվության ցուցանիշի առավելագույն թիվը այդ մեթոդով տնտեսական հաշվարկների մեկնարկից ի վեր, մեկնարկը եղել է 2011 թվականին և առիթ ունեցել եմ ասելու, նաև ուզում եմ արձանագրել, որ ըստ էության 2019-ին մենք արձանագրեցինք հեղափոխությունից հետո անցումային կառավարման շրջանը և մեր քննարկումների առանցքում էլ միշտ եղել է նա, որ պետք է ավելի ու ավելի շատ կարևորենք մեր երկրում ինստիտուցիոնալ բարեփոխումների թեման և ռազմավարական կառավարման տրամաբանությունը հիմնադրենք և ներդնենք և հիմա կարծում եմ, որ 2020 թվականին հենց այդպիսի մի փուլ ենք թևակողում և մեր երկրում ինստիտուտների կայացման, հակակշիռների և փոխզսպումների համակարգի ներդրումը մշտապես եղել է մեր ուշադրության կենտրոնում և հիմա էլ մեր ուշադրության կենտրոնում է, տեղյակ եք, գիտեք և նաև արձագանքել եք, նաև սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակին, եթե կարելի ասել ճգնաժամին և այսօր ես հույս ունեմ, որ մենք կքննարկենք նաև դրա հետ կապված խնդիրը, մտքեր կփոխանակենք, իհարկե ես միանշանակ կիսում եմ ձեր այն տեսակետը, որ մենք այդ հարցին պետք է մոտենանք հենց երկրի ինստիտուցիոնալ կայացման տրամաբանությամբ, մեր երկրի ազգային և պետական շահերի տրամաբանությամբ, հակակշիռների և փոխզսպումների ճշգրիտ և աշխատող համակարգ ունենալու տրամաբանությամբ, որովհետև միայն այդ պարագայում է, որ մենք ունենանք անշրջելի ժողովրդավարություն։ Իսկ անշրջելի ժողովրդավարություն, անշրջելի օրենքի գերակայություն և սրանից բխող հետևանքներով և իհարկե անշրջելի սահմանադրական իրականություն, որը մշտապես մեր ուշադրության կենտրոնում է եղել և մեր աշխատանքային քննարկումների առանցքում է եղել, այնպես որ շատ ուրախ եմ այս առիթի համար։ Շատ լավ, ես եմ պատրաստ քննարկման, ուշադրությամբ կլսեմ ձեզ, պարոն վարչապետ, և իհարկե շատ էական է, այնինչ որ դուք ասեցիք, ինստիտուտների կայանալը մեր երկրում և հավասարակշիռ ինստիտուտների, որտև եթե խոսում ենք երկարաժամկետ, կայուն զարգացման մասին, առանց դրա հնարավոր չի լինի։ Եվ իհարկե արժի նաև քննարկենք ապագա ծրագրերը, ներդրումային ծրագրերը երկրներում և ուրախությամբ կարող եմ ասել, որ կարծես թե նոր փոքրիկ հաղթանակներ կան, որ իմ այցելությունների ժամանակ լինի Պարսից Ծոցի երկրներ, լինի Դավոսում կամ հետո Իսրայելում, կիսվեմ ձեր հետ։